alle falls. Hinchel. Մեր խցում մեկը կա։ Այն որ քեզ ուզում էր սպաներ դրա անկերն է։ Ինչ է խփել։ Ո՞վ է։ Ներինը։ Ինչ ես խփել։ Բարև։ Օրինակ, ասենք անունս Պողոս է։ Հա, չէ, չկա։ Որ բարևի արժանի լինես, կբարևեմ։ Լավ չես արա։ Հանգստացի էլ է։ Լևոն ջան, ես ի՞նչ բազար ա տանում։ Դու մարդու կյանքի արժեքի մասին, Աստծո պատվիրանների նշանակության ու մերձավորին սիրելու մասին ի՞նչ գիտես։ Գիտես, որ մարդու կյանքը խլելը մեծագույն մեղք է։ Այս մարդը մեկի կյանքը փրկել է, մյուսին էլ մեղքից հետապայել դու իրան խփում ես։ Եթե իմ ապրելը քեզ այդքան խանգարում է, որ դուրսն ենք, ինչի՞ չմոտեցար կյանքս խլես։ Սպասել այսօր։ Հենց վերջացնեմ, կսպասեմ։ Ինչ ես այստեղ։ Գողություն եմ արել։ Աստծոս պատվիրաններից մեկը դու ես խախտել, մյուսը ես։ Ամենուր աղոթում եմ, որ աստվածների։ Հստա եմ, որ երիկի չես աղոթում, մի բան էլ գոհ ես արածիցդ ու թողնեն էլի կանես։ Հենց այնքան հասունանաս, որ հասկանաս, թե ինչի չի կարելի գողանալ, սպանել, ու այն ութ պատվիրանների նշանակությունն էլ հետը, քեզ նորից կբարևեմ։ Իսկ դու ծեցում ես մեկին, ով խանգարել է անգերոջդ մարդ սպանի։ Սպասում եմ։